Այ լավ ա, որ ստեղ եք, լավ ա մեծամասնությունը ստեղ ա։ Ես չէի կարող չանդրադառնալ իմ հետ հնչեցված, իմ անունը հնչեցված ելույթին եւ իմ գործընկերների վերաբերյալ հնչեցրած մեղադրանքներին։ Ես Տիկին Գրիգորյանի վրա զարմանում եմ, որովհետեւ ամեն ինչ իր չափ ու սահմանը պետք է ունենալ, լինել պատգամավոր, մեղադրել մեզ 7 տարվա իշխանության մեջ եւ այս մարդկանց, ովքեր որ 35-ից 40 տարեկան երիտասարդներ են մեծամասնությամբ, մեղադրել նրա մեջ, որ այդ մարդիկ պարզվում է ապրելու տուն ունեն եւ դա ներկայացրեն որպես կոռուպցիայի դրսեւորում, անկեղծ ասած արդար չի։ Դուք դա արել եք ձեր ելույթի ժամանակ, տներ եւ այլը եւ այլը, դուք հարստացել եք, ես ուզում դուք ցույց տաք այն մարդկանց, ովքեր այս իշխանության ընթացքում միջին հայից ավելի շատ է հարստացել, եւ օրինակ ասեք, թե ինչ տարբերություն իրանց եւ ձեր եղբոր մեջ, որ 2021 թվականին նույնպես տուն է գնել, ձեր, որ ունեք հողատարածքներ Սյունիքում, ունեք բնակարան, այսինքն ասեմ տեղերը, հասցեներով ասեմ, կհրապարակեմ, հեռախոսից մեջ է, բարձրանամ իջացնեմ, ձեր հորը պատկանող, ձեր եղբորը, մի հատ հեռախոսս տուր, մի հատ հեռախոսս տուր։ Այսինքն ձեզ թվում է, էս էլ չլինի եկաք ներքին հանդիստ խոսացիք, բան արեցի, տեսանյութը տեղադրեցի, ոչ մի արձագանք չեղավ։ Լավ, մի րոպե, հերթով ենք, չէ՞ խոսում, հերթով ենք, չէ՞ խոսում։ Ձեր եղբայրը աշխատում է ՀԵՑ-ում եւ 2021 թվականի 29-10 թիվ գնել է բնակարան Ավան թաղամասում։ Դուք, անցնեմ ձեզ, ուր եք ձեր անշարժ գույք, ձեր հորը պատկանող սեփականության հող։ Կտեղադրեմ այս թուղթը, կարծում եմ դրա կարիքը չի լինի։ Կտեղադրեմ թուղթը, ժամանակը չվատնենք, հա։ Եվ գալ խոսել այս մարդկանց մասին, որ իբր հարստացել ենք, Ռուբինյանը ճիշտ է ասում, դա պատեհապաշտություն է։ Եթե դուք, պարոն Մինասյան, մի խանգարեք, էլի, եթե դուք ուզում եք հարստացած պաշտոնյաների մասին խոսել, Սերեն Օհանյանին հարցրեք իր տների մասին, Լևոն Քոչարյանին հարցրեք, ասեք, դուք 10 տարի եք իշխանություն եղել, այս երիտասարդները 7 տարի են իշխանություն, այդ 220 միլիոնը, այդ 220 միլիոնը ո՞նց ես բացատրում այն դեպքում, որ այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության պաշտպանության բանակի, պաշտպանության նախարարության բյուջեն էր այդ ժամանակ այդքան։ Ո՞նց ես բացատրում։ Այդ հələ այդքանը գիտենք, այդքանը կարողացել ենք իմանանք։ Դա պատեհապաշտությունը, հասկանում ես, որ դու նստած լինելով, դուք նստած լինելով մարդկանց մեջ, ովքեր որ միլիոնատերերի եւ միլիարդատերերի համբավ ունեն, այս մարդկանց մեղադրում եք տենց բաների մեջ։ Ասենք, Վիգենի անունն եք տալիս, ասենք դուք գիտեք, որ բան խոսելիս պատգամավոր քաղաքական գործիչը պետքա ճշտի։ Իմ ընկեր Վիգենի անունն եք տալիս։ Ձեր նշած բնակարանը նույնիսկ չի գրանցվել, եւ այդ ձեր նշած դրվագի մեջ ամենամեծ պրոբլեմը այն չի, որ ինչ որ մի բիզնեսմեն գնել է ինչ որ մի բնակարան։ Ամենամեծ պրոբլեմը այն է, որ դուք փաստացի հայտարարում եք, որ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը ունեցել է շատ, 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 շատ մեծ եւ թանկարժեք բնակարան Հյուսիսային պողոտայում։ Դուք խոսում եք Հովիկ Աբրահամյանի մասին, Հովիկ Աբրահամյանի անունն եք տալիս։ Հենա գնացեք հարցրեք, հեսա Հովիկ Աբրահամյանի ընկերները ստեղ նստած են։ Թագուհու կողքը նստած, որը 3 բնակարան ունի, հպարտանալով ասում է չորրորդն եմ առնելու, գալիս եք ստեղ ուրիշների բնակարանից եք խոսում։ Բա խոսա հարցրեք իրանից։ Լավ է անում, գնում է, ինքը բիզնեսմեն է, գնում է, հարց չկա։ Բայց Հովիկ Աբրահամ ՀՀԿ տասովշիկների մասին, ժողովուրդ, ՀՀԿ տասովշիկները ովքեր են, Աննա Մկրտչյան, հա, հարգելի գործընկ, Տիգրան Աբրահամյան, ովքեր են, բացատրեք, պարոն Տարոն Մարգարյան, դուք գիտեք ով է ՀՀԿ տասովշիկը, լսել եք տենց բան, պարոն, կամ Հովիկ Աբրահամյանի հարստության մասին։ Մի հատ Աննա Գրիգորյանը բան ունի ասելու ձեզ, ինչի՞ չեք շփվում, գալուց իրար պաչիկներով բարևում եք, բա մի հատ պատասխանեք այս մարդուն, կամ դուք Հովիկ Աբրահամյանի տունը ու իմ տունը տեսել եք, եկեք գնանք մեր տուն եւ գնանք Հովիկ Աբրահամյանի որևիցե տներից մեկը։ Էդ ինչ պատեհապաշտություն ա, ուզում եմ հասկանամ, էլի։ Քոչարյանի բնակարաններից, այդ Քոչարյանը ուզում եմ հասկանամ, ինչով ա եկել Ղարաբաղից Հայաստանի Հանրապետություն։ Ախր հասկանում եք, խնդիրը դա է, կարող է ճիշտ բան ասեք, կարող է սխալ բան ասեք, բայց չի լսվում։ Ձեր պրոբլեմը կայանում է նաև նրանում, որ դուք ընկել եք մի ցիկլի մեջ, չեք նկատում այդ ցիկլը, դուք անընդհատ արդարանում եք։ Հիմա էլ դուք, Ես արդարանալու բան չունեմ։ Ես արդարանալու դուք եք ստատուս գրում, որ Սամվել Կարապետյանի հետ այս անգամ չեք միանալու, որտեվ հասկանում եք, որ կարծրատիպ է ձևավորվել, դուք տպ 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 թռնում եք 5 օրվա մեջ 4 կուսակցություն եք հասցնում փոխել։ Բա դրա համար եք գրում այդ բանը, որ ասեք ես տենց բան չկա, տենց խնդիր չկա։ Դուք նյարդայնանում եք, որտեվ ստիպված եք անընդհատ արդարանալ։ Ու նյարդայնանում եք ամենաշատը, գիտեք ինչից։ Ես ասել եմ մի անգամ եւ չեմ նշել, որ ես նաև ձեզի նկատի ունեմ, որ խնդրում եմ չվիրավորվել, ես կոնկրետ վիրավորանքի իմաստով դա չեմ ասում, բայց առնետները, որոնք որ փախնում են նավից ու տենում են, որ նավը չի խորտակվում, չեն ներվայնանում, գազազում են, գազազում են, չի խորտակվելու այս նավը ու չխորտակվեց ձեր գնալով ու հաջորդ ընտրություններին էլ տեղ գտեք, որ հայտնվեք այս պարլամենտում։